Հանուն Հոր եւ Որդվո եւ Օգուին Սրբո ամեն։ Ահավասի կամ եւ մնամ աղախին տյառն։ Ահավասի ես, որ կամ կլինեմ եւ կմնամ Տիրոջ աղախինը կամ սպասավորը կամ ծառան։ Այսօր վերափոխման տոնն է Սուրբ Աստվածամոր, որ մեր ժողովրդի նաև եւ ընդհանրական եկեղեցու մեջ էլ ընդունված է, ընկալված է որպես խաղողորտնության օր, իսկ ընդհանրական եկեղեցում նաև պտուղների, դաշտերի, անդաստանների, պտուղների օրհնության օր։ Ոչ անպայմանորեն այսօրն է համապատասխանում իրենցը, բայց այս օրերի շուրջ է կատարվում։ Մենք օրհնում ենք խաղողները որպես առատության խորհրդանիշ եւ միևնույն ժամանակ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի խորհուրդը, որի մասին հենց ինքն է ասում։ Եվ որպես այն քաղցրությունը, որ խաղողից ինչպես ճմլվում է խաղողը եւ այդ գինու քաղցրությունն է հաղորդում, այնպես էլ նաեւ մեր Տերը իր արյամբ այդ քաղցրությամբ դառն ճանապարհով թեպետ գնեց մեզ։ Եվ այս խորհուրդն ունի կապված խաղողորտնության հետ։ Այսօր ես խոսելու եմ այլ բանի մասին։ Անշուշտ առանցքը ունենալով, պատգամը խորհուրդ ունենալով մեր Աստվածամոր, Աստծու Մոր, Աստվածածնի Սուրբ Մարիամի վերափոխումը երկրից դեպի երկինք։ Առաջինը հավատարմության խորհուրդն է, որի մասին թերևս շատ ենք խոսել։ Հավատարմությունը Հիսուսի կամ Աստվածորդու իր մոր հանդեպ, ում մինչև վերջին վարկյանը խաչի տակ խնամք տարավ եւ այդպես էլ խնամակալությունը հանձնեց եւ ապա նաեւ մահանալուց հետո իր մոտ տարավ։ Հավատարմություն իր մոր նկատմամբ, հավատարմություն արժեքի նկատմամբ, հավատարմություն մարդու նկատմամբ, հավատարմություն սեփական ինքնության նկատմամբ, հավատարմություն ժառանգության նկատմամբ, հավատարմություն ինքդ քեզ հետ, չխաբելու հավատարմություն ինքդ քեզ։ Մեր օրերը դժվար եւ բարդ օրեր են, որքան էլ այն փորձեն մեզ լղոզված բարի ներկայացնել։ Մեր օրերը դժվար օրեր են, բարդ օրեր են, զգացողությունը կա, չկա, դրանից ոչինչ չի փոխվում։ Ոմանց մոտ շատ արտահայտված, ոմանց մոտ քիչ, ոմանց մոտ ընդհանրապես բացակա։ Սա հենց հավատարմության մասին է խոսում։ Ինչպիսի հավատարմություն ունենք մենք ինքներս մեր նկատմամբ, մեր ժառանգության նկատմամբ, մեր մոր նկատմամբ, որ կոչվում է մայր հայրենիք, Հայաստան եւ Արցախ աշխարհ, մեր Սուրբ եկեղեցու նկատմամբ, որ հենց մենք ենք, ուրիշ ոչ ոք, երրորդ դեմքով եկեղեցին չի մեր եկեղեցին, դուք եք, մենք ենք, այս կենթանի հավատքն է, որ հենց այստեղ է գտնվում։ Մեր ժառանգության նկատմամբ, որը ինչպես միշտ ասել եմ, ստացել ենք, բայց չենք վաստակել, ինչպիսին այս վանքն է, այս տաճարը եւ այս սրբությունը։ Մեր ժառանգության նկատմամբ նաև մեր
ավանդությունների տեսքով, մեր ընտանիքի տեսքով, մեր հարաբերությունների տեսքով, մեր այսօր կարծես թե իրար չհանդիպող հոգու տեսքով, մեր խոսակցությունների տեսքով, որոնք այսօր ավելի շատ հայհոյալից են, քան թե օրհնություն բաշխող։ Եվ անցյալ օրն էի ասում, կարծես չափանիշը դարձել, որ ով չի հայոյում, նա կայացած չի։ Բնական, նորմալ վիճակը դառնում գնալով մանավանդ հայոյանքը մեր կյանքում, բոլոր առումներով հայոյանքը։ Եվ սա հենց հավատարմության մասին է խոսում նաև մեր ներքին արժեքին եւ ինքնությանը, ինչպիսին ենք մենք։ Երկրորդ պատգամը պատասխանատվությունն է։ Հիսուս մեծապես պատասխանատվություն էր կրում եւ կրեց իր մոր հանդեպ։ Այդ պատճառով մինչև վերջին վայրկյանը նորից եմ կրկնում, խաչի վրա չթողեց նրան միայնակ եւ նաեւ այնուհետև իր մոտ հրավիրեց։ Սա մեզ ամենամեծ պատգամն է, պատասխանատվություն։ Դարձյալ պատասխանատվություն մեր ինքնության հանդեպ, մեր ժառանգության հանդեպ, մեր հայրենիքի հանդեպ, մեր սուրբ եկեղեցու հանդեպ եւ ինքներս մեր հանդեպ։ Պատասխանատվությունը երբեք թույլ չի տալիս մարդուն ոչ միայն սխալվել, այլ նաև այդ սխալի համար չվախենալ կրելու այդ պատասխանատվությունը։ Նույնիսկ եթե մարդ սխալվում է եւ կրում է քաջաբար, առանց վախենալու, առանց նրան մեղադրելու, այլ իր բաժինով կրում է, պատրաստ է կրելու դա, այդ սխալը նույնիսկ սխալ չի համարվի։ Այդ սխալը սրբագրված լինելուց ավելին կլինի, փրկող կլինի նույնիսկ մարդուն, որովհետև այդ անգամ սխալվելով եւ պատասխանատվությունը դրա համար կրելով եւ իր ճանապարհը ճանաչելով ու գնալով առաջ, այդ մարդը ոչ միայն իր սխալը կսրբագրի, այլև ընդհանրապես կյանքի մեջ ամբողջությամբ իր շուրջը գտնվողներին վեր կբարձրացնի, որովհետև վստահությունը կշահի, որովհետև ինքն իր հետ ազնիվ կգտնվի, որովհետև ինքն իրեն կճանաչի իր բոլոր տկարություններով եւ զորեղ կողմերով։ Պատասխանատվությունը ամենա կարևոր եւ ամենափխրուն հասկացությունն է մեր կյանքում։ Ինչու կարևոր, որովհետև պատասխանատվությունից է բխում նաև մեր բոլոր բարի գործերի արդյունքը։ Անպատասխանատու մարդը չի կարող բարիք ստեղծել։ Անպատասխանատու մարդը քայքայիչ կլինի իր շրջապատին, իր կյանքին, իր հայրենիքին, իր եկեղեցուն, իրեն վստահված մարդկանց, իր մտերիմներին, իր ընտանիքի միջից բոլորին, անխտիր մեծին ու փոքրին, սա է անպատասխանատու մարդը, որի համար ոչ մի արժեք գոյություն չունի կյանքում բացի ինքը, այն էլ ոչ թե ինքը ճշմարտությամբ ճանաչված, այլ ինքը ճշմարտությունը թաքցրած կամ պատրանքով մարդկանց ներկայացած, ինքնախաբեությամբ եւ ինքնաարդարությամբ զբաղվող։ Սա է անպատասխանատու մարդը։ Առաջին մարդիկ այդպես եղան Աստծո հետ հարաբերությամբ եւ անկում ապրեցին։ Քայքայվեցին ոչ միայն իրենք, այլ ընկավ մեղքի մեջ ամբողջ տիեզերքը իրենց պատճառով։ Եվ այդպես է նաեւ այսօր մեր կյանքում անպատասխանատու մարդկանց ձեռքով գործվող բոլոր տեսակի արհավիրքները
Դուք քննեք, մտածեք, գնահատեք ու տեսեք։ Եվ ինչու է փխրուն։ Փխրունը այն իմաստով, որ մարդը չի կարողանում վախից, երկյուղից կամ վերջնականապես ինքն իրեն չճանաչելուց չի կարողանում կրել այն ամբողջությամբ իր ողջ կյանքի ընթացքին, նույնիսկ պատրաստ է հրաժարվելու նրանից։ Եվ սա նորից եմ ասում, հավանաբար վախի, երկյուղի եւ ինչ որ կերպով իր սխալը իրեն վերադարձնելու այդ խուսափումը, խուսանավում ունենալուց։ Երրորդը դա անսահման սերն է։ Սերը, որը որևէ վարքյան չբացակայեց մարդուց դեպի Աստված, Աստվածամոր ավետման մեջ, երբ նա լսեց, որ ինքը դառնալու է Աստվածածին, Աստծու որդուն աշխարհ բերող, այդ սերը իրեն թույլ չտվեց խուսափելու պատասխանատվությունից եւ սերը իրեն թույլ չտվեց անհավատարիմ գտնվելու, այլ ասաց, որ ահավասիկ ես կամ եւ կմնամ Տիրոջ աղախինը։ Սերը այդպես է։ Սերը ենթադրում է պատասխանատվություն, իրենից բխած։ Սերը ենթադրում է հավատարմություն, սերը ենթադրում է ծառայություն, սերը ենթադրում է համբերություն, սերը ենթադրում է քաջություն, սերը ենթադրում է ազնվություն, սերը չի կարող խաբել, չի լինում, սերը եւ խաբելը իրար հետ չեն գործում, չի ստացվում, ով սուտ կխոսի, կխաբի, նա չի կարող սիրել, որքան էլ բարձրաղաղակ խոսա դրա մասին, անկարելի է դա, չսիրողը անպատասխանատու մարդն է, խաբողն է, անհավատարիմն է, արժեք չճանաչողն է, ոչ մի չափանիշ սկզբունք չունեցողն է, սիրողը այս բոլորի հակառակն է, սերը թույլ չի տա մարդուն խուսափել իսկապես, խուսափել իր վրա հանձն առնելու պատասխանատվությունը, հավատարմությունը, գործելը, սիրելը, նվիրվելը, սերը թույլ չի տա, որ այս բոլորը տեղի չունենան։ Եվ մեր կյանքի դժբախտություններից ամենամեծը, եթե չասեմ միակն ու բացարձակը, չսիրելն է, կամ ինքնասիրելն է, ինքդ քեզ սիրելն է։ Չսիրելը ոչ թե զուտ, այսպես պատկերի տեսքով, որ ինչ որ բան անելուց, կամ ինչ որ կերպ ապրելուց, այլ չսիրելը, որ դու հեռավորություն ունես, քո հետ կապ չունի ոչ մի բան, այցելություն ունենք այսօր այս տաճարը, եւ ամեն անգամ, որքանով է այդ սիրո ցուցիչը արտահայտված 10-րդ, 13-րդ դարի մեր թագավորների, մեր վարդապետների շիրիմներին այցելող մարդկանց կյանքում խոնարհումը, երկյուղը, ցավը, ապրումը, պատկանելությունը, պատասխանատվությունը։ Օրինակ այստեղ է, այս մեր տարածքում որքան էլ բազմահազար ու բազմամիլիոն լինեն այստեղ այցելուները։ Սիրո բացակայությունը, նույնիսկ այդ այցելությունը աստվածային ներկայության մեջ փորձելու գտնվելը։ Ես ամենապարզ օրինակը տվեցի, ել չեմ ասում ողբերգությունների մասին, հայրենիք չսիրելը, անհայրենիք լինելը, անինքնություն լինելը, ինքդ քեզ չսիրելը, քո ազգը չսիրելը, քո ավանդույթները չսիրելը, ավանդությունները, ծաղրելը, դեռ մի բան էլ ավելի, ոչ միայն չսիրելու զսպվածություն ունենալու ցույց չտալ, այլ նաև ծաղրելը դրանք, այլ նաև դրանք վերածելու ոչ միայն կատակի, այլ ծաղրանքի առարկայի բոլոր առումներով,
Դուք շատ եք լսել հայ ու գենի մասին ծաղրված։ Դուք շատ եք լսել ադաթավոր մարդկանց ավանդույթների մասին ծաղրված։ Շատ եք լսել։ Եվ մի առիթով ասել եմ, դա մեզ թվում էր, թե այն կիսահումորային մեր կյանքի պատկերները արտահայտող երևույթներ են, բայց դրանք այն քաղցր թույնն են, որ սրսկվում են մեր ուղեղների եւ կյանքի մեջ եւ այսպիսով քայքայում է մեր ողջ գիտակցությունը, գոյությունը։ Մեր սխալները պատմության բերած կամ պատմությունով եկած կամ այսքան ճանապարհ անցած ժողովրդի բնականաբար հազար ձևով վնասված ու խոցված ինքնություն կարող ենք ունենալ, ավանդություններ, որոնք կորցրել ենք ու փորձել ենք վերականգնել, կորցրել ենք ու փորձել ենք վերաստեղծել, այդ բոլորը խոցված կարող են լինել, բայց դրանք ծաղրի առարկա չեն կարող լինել։ Եվ ես այո ասում եմ դիտմամբ, միտումնավոր, հետևողականորեն, շարունակաբար այսօրվան հասցնելու համար են այդ բոլորը տեղի ունեցել։ Եվ մենք, ես թմրած, առանց պատկերացնելու, անդրադառնալու մխրճվել ենք այդ թույնի մեջ։ Եվ նույնիսկ ավելի սարսափելին, այդ թույնը ոչ միայն մենք կրել ենք, այլ նաև փոխանցել ենք։ Եվ այո, այդ պատճառով այսօր մեր երկիրը քայքայված, մեր Արցախ աշխարհը 75 եւ ավելի տոկոսով խոցված, գրավված, թշնամուց ավերված, մեր սրբությունները ոտնակոխ եղած, որի մասին էլ նույնիսկ չեն փորձում մարդիկ բարձրաձայնել, կամ վախից, ծնկաչոք, կամ անինքնությունից եւ անհայրենիք լինելուց, կամ իրենց սրբությունների հանդեպ անսուրբ եւ անսեր գտնվելուց։ Մեզ ասում են կյանքը շարունակվում է, սրա մասին շատ եմ խոսելու։ Ասում են կյանքը շարունակվում է, դե այսպես պիտի լինի, դե կյանքը շարունակվում է, դե արտահայտությամբ նույնիսկ։ Այո, կյանքը շարունակվում է, բայց դու ինչ կապ ունես այդ կյանքի հետ, որ շարունակվում է։ Դու այդ կյանքի տերն ես, կամ տերը չես, ով ես, որ նույնիսկ հայտարարություն կատարես, թե կյանքը շարունակվում է։ Կյանքի շարունակությունը բացարձակ արժեք է, որի մեջ որևէ մարդ դերակատարություն չունի։ Դու կաս կամ չկաս, այդ կյանքը շարունակվելու է։ Հետևաբար դերակատարություն չունես կյանքի շարունակականության մեջ որպես բացարձակ արժեք, որպես բացարձակ ճշմարտություն, դու չես ստեղծել, որ դու էլ ասես, թե կյանքը շարունակվում է։ Կյանքը շարունակվում է ու շարունակվելու է նաև առանց քեզ։ Այս սրա մասին էլ մտածի։ Առանց քեզ է շարունակվելու նաև կյանքը։ Հետևաբար, այդ կյանքի շարունակությունը ասողներին եմ հատկապես ասում, որ այդ բացարձակ արժեք է դուք կապ չունեք։ Այդ թե ինչպիսի կյանքն է շարունակվում, սա է կարևոր։ Ինչ որակի կյանքն է շարունակվում։ Որովհետև կյանքի շարունակություն ունեն նաև սողունները, որոնք սողում են, կյանքի շարունակություն ունեն նաև արծիվները, որոնք սավառնում են, առյուծները, որոնք տեր են, որոնք թագավոր են, որոնք վեհություն ունեն, զգացում, տեր լինելու այդ ապրումը մեր կողմից տրված զգացում անշուշտ։ Սրանք երկուսն էլ կյանք են, կամ երեքն էլ կյանք են, կյանքի որակ են, որ կյանքն է շարունակում, որ կյանքն ես դու շարունակում, սողացող զեռունի կյանքը, թե սավառնող արծվի կյանքը, այս սա է ընտրությունը կյանքի շարունակություն կատարելու, և ոչ թե կյանքի շարունակություն որպես բացարձակ արժեք։ Սա է ընտրությունը սողալու կամ սավառնելու և տեր լինելու միջև։ Սրա մասին է պետք մտածել և մանավանդ դեյով, որ նշանակում է, թե ինչ տեղի ունեցավ, լավ մի կողմ թողեք այդ ամենը, հիմա անցնենք ուրիշ բաների, զոհվեցին մեր տղերքը, Արցախը մեծ մասով կորցրեցինք, մեր հայրենիքի սահմանների մեջ մխրճված է թշնամին, թե ինչ է տեղի ունելու Տավուշյան սահմաններում անորոշ կերպով,
Թե ինչ ընդհանրապես մեր կյանքի ներսում, ներքին աշխարհում տեղի ունենում, բոլոր առումներով ցինիզմի, այդ դրսևորումներով, այս բոլորով հանդերձ դե կյանքը շարունակ, այսինքն թողեք այդ բոլորը, թողեք, գործ չունեք, գնացեք ձեր կյանքով զբաղվեք, ձեր առևտուրն արեք, ձեր հանգստներին գնացեք, մնացած բոլոր, ինչպես Տերն ասում էր կամ ավետարանը նշում է, կերեք, խմեք, ամուսնացեք, լավ զգացեք ձեզ, ոչ մի բանով այգի տնկեք, ոչ մի բանով մի զբաղվեք, դրանք դարձրեք առաջնային, ոչ թե որ դրանք վատ են, այլ առաջնային են, թե առաջնային չեն, որքանով են նպաստում մեզ մեր կյանքի փոփոխությանը։ Այո, մենք կարծես խաչի տակ գտնվող Աստվածամայրը լինենք, ով խնամքի կարիք ունի, որին վերջին վայրկյաններին իր որդին, մեր Տերը, ձեռքերը լայն տարածած իր խաչի վրա, դարձյալ հրավիրում էր խնամքի, մեզ էլ է հրավիրում խնամքի, մեզ ամեն օր է հրավիրում խնամքի, մեզ ամեն օր է հրավիրում առաջնորդության, բայց մնում է մեր ընտրությունը, թե ինչպիսի հավատարմություն, ինչպիսի պատասխանատվություն և ինչպիսի սեր ունենք նրա հանդեպ։ Սրանք բացարձակ ճշմարտություններ են, բայց միգուցե մեր այսօրվա կյանքում թերևս խամրած չասելու համար անարժեք իրականություններ։ Ժողովուրդ ջան, այսօր նայում եմ այս տաճարին, նայում եմ ձեր հայացքներին, տեսնում եմ շատ պատանիներ ու երիտասարդներ այստեղ, իսկապես մխիթարությամբ եմ ուզում այս պատկերը որպես ճշմարտություն իմ կյանքի միջից անցկացնելով ձեզ հետ խոսել, տեսնում եմ իսկապես մարդիկ, ովքեր այն տարիքում են գտնվում կամ այն սահմանի մեջ են գտնվում, որտեղ փորձությունները շատ են, ընտրությունները բազմապիսի ու բազմաթիվ, բազմակերպ ու բազմաերես, և այս բոլորի մեջ գայթակղվելն ու սայթաքելը, ճիշտ կամ ճիշտ ընտրություն կատարելը մանավանդ շատ դժվար է և գայթակղելն ու սայթաքելը շատ հեշտ, բայց որը նաև կարող է ոչ գայթակղում լինի, ոչ էլ սայթաքում համարվի որևէ մեկի կողմից, որովհետև մեր ժամանակների արժեքները հարաբերականություն են, ամեն ինչը ճիշտ է, սխալ բան գոյություն չունի, որովհետև մեղքն ենք հեռացրել մեր կյանքից, կամ մեղքի ընդունումը դարձել է մեզ համար չգոհ, մեղքի ժխտումը ուղղակիորեն մաս է կազմում մեր կյանքին ու մեր գիտակցության։ Եվ նայում եմ մեր պատանիներին, մեր երիտասարդներին եմ նայում, խնդրում եմ ձեզ, հորդորում եմ ձեզ, այդ հավատարմության մեջ ապրեք, հիմիկվանից պատասխանատվություն կրելու զգացումը ունեցեք ու զարգացրեք, կյանքում չխաբեք, ինքնարդարացում չփնտրեք որևէ գործի համար, որ դուք կանեք, որևէ չփնտրեք ինքնարդարացում, երբեք, դա մեղքերի մեղքն է, անկումների անկումը, դժբախտությունների դժբախտությունը, ողբերգությունների հայրը, չփնտրեք երբեք ինքնարդարացում, երեխեք ջան, քաջաբար, ձեր գործածի համար պատասխանատու, առանց վախենալու, առանց խուսափելու, ստանձնեք այն, ինչ որ գործել եք, սուտ, կեղծիք, ձեր միջոցով որևէ մեկի կյանքը չգնա, նախ դուք չեք ընկալվի որպես ճիշտ մարդիկ, որպես մարդ, որին կարելի է վստահել,
Եվ ապա կամայացնեք ձեր շուրջը ամեն ինչ։ Ստի հայրն էլ միշտ ասել ենք, եւ ես չէ որ ասում եմ, Սուրբ Գիրքն է ասում, ստի հայրն էլ սատանան է։ Նայեք մարդկանց, երբ սուտ կխոսեն, իմացեք թե ում որդին են նրանք։ Գնահատեք այդպես։ Հրաժարվեք, կյանքի գնով հրաժարվեք սուտ խոսալուց, կեղծիքից, եղեք այնպես ինչպիսին կաք, ավելին ձգտեք, բայց մի ներկայացրեք ձեզ, թե դուք ավելին եք։ Այն չափի ու սահմանի մեջ ինչպիսին դուք կաք, այդպես եք դուք սիրելի։ Մի ներկայացրեք կամ մի ներկայացեք այն, ինչ որ չեք։ Եվ կտեսնեք, կյանքը որքան Աստծո օրհնություններ կհեղի ձեզ վրա, որքան դյուրին կլինի ամեն ինչ, որքան ուղիղ կլինեն ձեր ճանապարհները եւ որքան վերափոխված ձեր կյանքը ամեն օր եւ բնականաբար մեր բոլորի կյանքը։ Այսպիսին է ինձ համար այսօր Սուրբ Աստվածամոր վերափոխման պատգամը, երկրից դեպի երկինք, մահվանից կյանք, կալանքից ազատություն, գերեզմանի կալանքից, ստի պարտության եւ ճշմարտության հաղթանակի, կեղծիքի չքացման եւ արդարության ու ազնվության հռչակման, եւ նաեւ եւ հատկապես, ինչպես ասացի, հավատարմության, պատասխանատվության եւ մեծագույն արժեքի սիրո, որը երբեք չի վախճանվում, եթե մարդիկ չփորձեն այն սպանել։ Խաղաղ մնացեք, հիշեք սիրո, պատասխանատվության եւ հավատարմության մասին։ Սրանք բառեր են, սրանք պատգամներ են, արտահայտություններ են, որոնք գրեթե խլացված են լինելու կամ խլացված են մեր կյանքում, մեր համացանցային կյանքում եւ ընդհանրապես մեր ժամանակներում։ Շատ հիշեք սա։ Հավատարմությանը սկզբունքային հակադրվելու է հարաբերականությունը ամեն ինչ ճիշտ ասելով, պատասխանատվությանը հակադրվելու է իրավունքը, որ իրավունք ունես ամեն ինչ անելու, եւ սիրոն հակադրվելու է անսերությունը չասելու համար ատելությունը եւ թշնամանքը եւ հայոյանքը։ Սա հիշեք, ամեն օր հիշեք սրա մասին, կտեսնեք ձեր կյանքում, տեսնում եք արդեն եւ ավելիով միգուցե զնգա մեր մտքի մեջ, երբ հանդիպեք այդ իրողությանը։ Թող մեր Տիրոջ սերը, խաղաղությունը եւ շնորհները լինեն ձեզ հետ եւ Սուրբ Աստվածամոր բարեխոսությունը ուղեկցի մշտապես ձեզ եւ ամեն օր ասելու, որ ահավասիկ ես կամ եւ կմնամ աղախին տյառան, Տիրոջ ծառան, Տիրոջ սպասավորը, Տիրոջ աղախինը։